Մոտ 20 ելույթ պատգամավորները գրանցվեցին, առաջին խոսքը Էդուարդ Շարմազանովինն է, հայեցակարգային ծրագրային ելույթ չլսեց, Փաշինյանի ելույթը կոչեց ժողովրդի ականջը շոյով, իշխանությունների արտաքին ռազմաքաղաքական կուրսը պահելու է, այդ դեպքում ինչ կփոխվի։ Արցախյան հիմնարարությամբ դուք որևէ հայեցակարգ չներկայացրեցիք, ինչպես եք բանակցելու, որն է ձեր հողզիչման գինը, գնալու եք հողզիչումների թե չէ, ինչ է լինելու 7 ազատագրված տարածքների ճակատագիրը։ Ասում եք ռազմական բյուջեն կավելացնեք, շատ լավ է, որ կավելացնեք, ինչպես, ես այդ հարցի պատասխանը չստացա։ ՀՀԿ-ականները կրկնում են, չհամոզեց, ավելին, Փաշինյանի երկրի երագույն գլխավոր հրամանատարի պաշտոնում չեն տեսնում։ Դուք ինչ չհամոզեցիք, ես չեմ տեսնում ձեզ երագույն գլխավոր հրամանատարի դերում։ Անվտանգություն, կոռուպցիա, միգրացիա, աղքատություն, անկեղծ ասեմ, հիմա որևէ մեկի հարցնեն կարճ, ո՞նց է Նիկոլ Փաշինյանը պայքարելու դրա դեմ, կարող եք իրական բովանդակային մի քանի քայլ ասել։ Անկեղծ ասեմ, անդիմադիր այն բոլոր մարդկանց մեջ, որ ես տեսել եմ այս ընթացքում ընդդիմության առաջնորդերին, Նիկոլ Փաշինյանը թող ներվի ինձ այս ազնվությունը, զիջում է և Լևոն Տեր-Պետրոսյանին, և Վազգեն Մանուկյանին, և Կարեն Դեմիրճյանին, զիջում է ժողովուրդ։ Միհրան Հակոբյանն էլ խոստովանեց, Երևանից մտածելու ժամանակ է ունեցել, վերլուծել է Փաշինյան ՀՀԿ հարց ու պատասխանները ու հետևություն արել։ Վարչապետի թեկնածուն իր ասացներից հետ քայլ է անում, հաշվի նստելով իրողության հետ։ Եվ նորից կարմիր թելի պես անցնում է մտավախությունը, ինչու են այդքան տարբեր ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանն ու վարչապետի թեկնածուն Նիկոլ Փաշինյանը։ Որոշ ժամանակ առաջ Փաշինյանն այս ամբյոնից ուրիշներին էր մեղադրում, որ ռեբրենդինգի են ենթարկվում, որ իրենց չճանաչեն, բեղ պահելու խորհուրդներ էր տալիս։ Հիմա պարոն Փաշինյանն է մորուքով, ու ես չեմ կարողանում հասկանալ, մենք որ Փաշինյանի հետ գործ ունենք, մենք որ Փաշինյանի թեկնածությունն ենք քննարկում վարչապետի պաշտոնում, չսափրված, որսորդական շորերով փողոցներում երթանող պարոն Փաշինյանի հարցն ենք քննարկում, թե սափրված կոստյումով և փողկապով Փաշինյանը։ Միհրան Հակոբյանն իր ելույթն ավարտում է հորդորով այնպես անել, որ հետո կարողանան իրար աչքերի մեջ նայել։ Նույն խոսքերով իր ելույթը սկսում է նաև Արամ Սարգսյանը։ Մենք խոսում ենք ամեն ինչից, մոռանում ենք հիմնականը, էականը, ամենակարևորը, մենք չենք խոսում այսօրվա իրավիճակից։ 6 նկատառում 1 ելույթի մեջ Կարեն Բեկ-Հայրյանի խոսքը հիմնականում ուղված է հրապարակում կանգնած երիտասարդներին։ Ով մեզանից այս օրերի ընթացքում չի ունեցել առիթով ցանցերում հետևելու տարաբնույթ գրառումներին, սարսափելի վիճակա տիրում, ատելություն և թշնամանքի այնպիսի սերմանում, որ որքան ուզում ես մակերեսի վրա բեր, սերն ու համերաշխությունը դու նա էլ ունես։ Մենք զգում ենք, որ մենք դա ունենք, մենք զգում ենք, որ բերել ենք էլի հերթական անգամ, ուզում ենք մի Աջերբաժան գիծ գծել, ինչ-որ սև ու սպիտակներով շարժվել, հանրապետականը այս աշխարհի ամենաչարուժն է, գանվածա չգիտեն իր աթոռներին և այլին, ժողովուրդ, լավ էլի, այդ ամեն ինչ այդքան պարզա ու պարզունակ։ Կարեն Բեկ-Հայրյանը շարունակում է դիմել հրապարակի երիտասարդներին, վերլուծեք, ով երբ ու ինչ իրավիճակում միացավ շարժմանը, Բեկ-Հայրյանը կոչ է անում սիրո ու համերաշխության շարժումը չվերածել հեղափոխական ցունամիի։ Ձեր ուղերձը տեղ հասել է, այսուհետ որևէ իշխանություն չի կարողանալու այն արատներին լինի անտարբեր, տեսնելով այս ձեր դրական էներգիան, այո, հասել է, կա արդյոք լուծում, կարծում եմ կա։ Օրինակ, այսօր մեր գործընկեր Նիկոլ Փաշինյանը ինքնաբացառ կհայտարարի, ոչ մի քվեարկություն չունենանք արդյունքում, մի շաբաթվա մեջ աշխարհին միասնական ուղերձ տանք։ Ելքի պատգամավոր Էդմոն Մարուկյանն էլ իր լուծումն է առաջարկում հարցը լուծել ըստ պատասխանատվության, ով սկսել է նայել կրի պատասխանատվությունը։ Ով որ նախաձեռնել է այն, ով որ կազմակերպել է այն, ով որ հաջող հասել է իր այսօրվա հանգրվանին, նա պետք է ստանձնի պատասխանատվությունը, եւ այդ մարդը Նիկոլ Փաշինյանն է, եւ ես նա պետք է լինի վարչապետը։ Լավ, խորհրդարանականին կկորցնենք, բայց կգտնենք վատ վարչապետ, ՀՀԿ-ական Արման Սաղաթելյանի կարծիքն է, մի դիտարկում էլ որպես պահաստազորի սպայանում։ Գերագույն հրամանատարի գործառույթ ենթադրող պաշտոնին հավակնելը ենթադրում է ավելին, քան 4,99 € արժողությամբ զինվորական, իսկ ավելի ճիշտ կլինի ասել որսորդական շապիկը և ռազմագիտություն առարկայի շրջանակում ստացած զինվորական գիտելիքները։
Իսկ վերջում հայկական ժամանակի արխիվային համարներից մեկը հարց ու պատասխանի ժամանակ Սաղաթելյանը մեջ բերել էր Փաշինյանի տարիներ առաջ Արցախի ազատագրված տարածքների մասին պատկերացումները։ Փաշինյանը հակադարձեց. Սուտ է, ինքն այդպիսի բան չի ասել։ Լռեց հարց ու պատասխանի ժամանակ, հիմա եկել է իր հեղինակապացույցներով։ Նույնությամբ շարադրված է այն ամենը, ինչ ես ընթերցեցի իմ հարցում եւ ինչը դուք անվանեցիք կեղծիկ եւ դեզինֆորմացիա։ Եվ իմ վերջին ցիտատը բերեմ ըստ բնօրինակի։ Սեյրան Սարոյանն էլ հորդոր ունի բոլոր կողմերին պաշտոնակռիվ չանել, կրակի վրա բենզին չլցնել։ Մանդուրժողական արեք եղինք, իրար հետ միասին նստենք, մտածենք, այն 100,000 ժողովրդին արդեն հասկացանք եւ իշխանությունը, եւ ժողովուրդը հասկացան, ժողովուրդը հասկացավ, որ ինքը ուժ է, իշխանությունը հասկացավ, որ ժողովրդի հետ խաղալ չի կարելի։ Ինչ պետք էր Նիկոլին ապացուցելիս երկրում ապացուցեց։ Հիմա մեզի պետք է գտնել ճիշտ ուղիներ, որ ժողովրդին անդարտացնենք աստված չանի միացածից բան։ Հենց հիմա սաղտել այդ համբյուտերից հասկնեք, մտեք տեսեք Թուրքիան ինչ հիմա ինչան անում Ղարաբաղում։ Խորհրդարանի ամբիոնից անկեղծանում է նաև դաշնակցական Աղվան Վարդանյանը, որի խմբակցությունը որոշում է կայացրել սատարել Նիկոլ Փաշինյանին։ Ես չեմ կարող անձնական պատասխանատվություն ստանձնել եւ կողմ քվեարկել պարոն Փաշինյանին։ Հակառակ պարագայում երես պաշտորեն խախտած կլինեմ խղճվող համոզմունքներով քվեարկելու իմ սահմանադրական իրավունքը։ Անկեղծ ասած, սա ընտրություն չի։ Ինձ երկու տարբերակ են թողել. Քվեարկել կամ Նիկոլին, կամ Փաշինյանին։ Հարգելի խորհրդարան, ես չեմ քվեարկելու, բայց սա հարցի մի կողմն է։ Ես դաշնակցական եմ, կուսակցություն, խմբակցություն եմ ներկայացնում, որ կողմ քվեարկելու որոշում ունի։ Ինձ համար այս դժվար երկվությունից դուրս գալու մի ելք կա։ Եթե իմ կուսակցությունը պահանջի, պատրաստ եմ վայր դնել մանդատս։ Նիկոլ Փաշինյանը կարող է ստանձնել վարչապետի պաշտոնը, Գևորգ Կոստանյանը հարցը քննարկում է իրավական տեսանկյունից։ Ես պետության ղեկը ստանձնելու տեսակետից խնդիր ունեմ։ Ես նման պատասխանատվություն չեմ տեսնում, անկեղծ ասած, եւ գուցե մեր գործընկերը մի քիչ որ ավելի հմտություններ ձեռք բերի, համոզված եմ, որ կարող է հավակնել նա ապագայում։ Եվ եթե ես այդ համոզմունքը տեսնեմ, ես անկեղծ եմ ասում, մի առժամանակ հետո ես ինքս իմ գործընկերներին կհորդորեմ, չգիտեմ, հիմա բազմաթիվ ինչ որ տենց տերմիններ են օգտագործում, կոչ կանեմ, չգիտեմ ինչ կանեմ, որպես վարչապետ մենք իրան առաջադրենք։ Ելույթներից հետո հերթը խմբակցություններինն է։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։